Դերասանուհի Հասմիկ Խոջյանը իր Instagram-յան էջում հրապարակել է նոր ֆոտոշարք՝ Սիրո տոնի արթիվ, որին կից նաև գրառում է արել։ Նա գրել էր հետևյալը. «Իրական սերը հիմա իմ ներսում է։ Սիրո տոնը հավերժ է, ուսերն ամենուր է։ Օրացույցային ամսաթվերը սիրո հետ ոչ մի ընդհանուր կապ չունեն. Պարզապես դրանք հիշեցնում են մեր ամենօր ապրվող սիրո մասին, եւս մեկ անգամ բարձրաձայնելու մասին»։ Գրել էր դերասանուհին։ Առաջարկում ենք նաև դիտել ֆոտոշարքից գեղեցիկ լուսանկարները։